Փոխոստիկանապետ Գևորգ Մհերյանի իսպանությունը դեռ մնում է ամբողջությամբ չբացահայտված։ Նյուզ.am լրատվական գործակալության հետ հարցազրույցում փոխոստիկանապետի հայրն ասել է, որ շարունակում է սեփական հետաքննությունը եւ տեղեկացրել, որ իսպանությունը տեղի է ունեցել իր տղայի մոտ եղած կրիչի համար։ Գևորգ Մհերյանն այն պետք է փոխանցեր հանրապետության նախագահին, թե ինչ տեղեկատվություն կար դրա մեջ, փոխոստիկանապետի հայրը չգիտի, սակայն ասել է, որ խոսակցության ժամանակ տղան հայտնել է, որ հանրապետության նախագահին կարևոր բան ունի զեկուցելու։ Ի դեպ, և կրիչը, և փոխոստիկանապետի աշխատասենյակի ֆաքսը սպանությունից հետո անհետացել են։